Nici nu mă înțați, patile răți undărțați, vor ca Eliță mă rugă, dar vierea să mergi. Poh, ciu în Siria lineres. Այսօր կատարվելու են մեր սրտերի ամենանվիրական երազանքները։ Այս երեկո պտտվելու է երազանքների հոլը, որ վառվեն եղևնու լույսերը։ Հա, հա, իջնում են ցած, պատիլները ձյուն դարձած, որ կա էլի ծամարու կատարվի երազը մեր։ Sinele lui, e prada, e silia tera. Că-l avem marcan să-l tere.
վերա, ինձ նախանձելու են աշխարհի մոգերը, ինձ գրավելու են աստղային ու վարքը, դիմավորելու են ինձ ձիերն ու կարքը։ Ջուր սառույց։ Ինչ եկեք գրակ
Ճրակ, բոց, հուր, փայտ, խարույկ, անտառ, մոգեր, անտառի մոգեր. Ով է գիշեր վանկեսին մեզ քնից արթնացրել, ում համար ենք այդ ժամին աչքերը մեր բացել, արթնացել ենք խոր քնից գործերով կարևոր, թե ասեք թե մեզանից ձեզ ինչ է հարկավոր. Դուք մոգերն եք անտարի, հազար տեղ ու տարի, ու գիտեք բազում կախնի կախարդանքներ. Ձեր սիրելի գրքերում, գրքերի էջերում, կան կախնի շատ հարցերի պատասխաններ. Մենք տալիս ենք խելքի, միասին ձեր ձերքի, որ գտնենք դե որն է ճանապարհը ճիշտ երկի. Ես գնում եմ քնելու, ձեզ հետ չեմ մնալու, դուրս սենյակի խնդրում եմ ոչ ոք չթակի. Դուք մակերն եք անտարի, հազար տարի ու տարի, մենք առանց ձեզ չգիտենք թե ինչ ենք անելու. Մենք ծանոթ ենք մոգերի, ֆանտաստիկ գործերին, ու եկել ենք ձեզանից կարակը տանելու. Մենք մոգերի պարպարենք, բոլորին զարմացնենք, մի ռոպեյում բոլորին ուրախացնենք. Կախարդական փայտիկով, մի քանի գաղտնիքով, իրականացնենք բազում երազանքներ. Դուք մոգերն եք կատարի, հազար տարի ու տարի, մենք առանց ձեզ չգիտենք թե ինչ ենք անելու. Մենք ծանոթ ենք մոգերի, ֆանտաստիկ գործերին, ու եկել ենք ձեզանից կարակը տանելու. Արթնացել ենք խոր քնից, ելնելով հետ դեմից, թե ասենք թե ձեզ համար մենք ինչ ենք անելու. Ինչ մնաց, օդ, օդ, քամի, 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 կարուսել! Ամեն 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 ամեն
մերվակեսին, ինչ հող, հող, հողաթապերը սուրա, այս իչ ծուրտա, դուք ձյունը պորեք, ես հեսա կգամ։ Ինչպես կարելի այս քանան պույտ լինել, ով է այս նամակը գցել գետնին։ Ես չեմ, ես չեմ, ինքնը։ Ինձ մեկ է, թե ով է։ Չէ, որ ձմեր պապիկը երկար տարիներ մեզ է վստահել այդ կարևոր գործը, հավաքել բոլոր երեխաների նամակները ու հասցնել Լապլանդիա։ Լավ, մի վարկացիր, ժամանակ չունենք, պետք է շտապենք, բոլոր նամակները պետք է պարկերով հավաքենք ու լցնենք բեռնախցիկի մեջ, բայց ձյունը եկել ու փակել է գնացքի ճանապարհը։ Ամեն տարի, երբ գալիս է ամանորը, պահում ենք մեր սրտերի մեջ երազանք, որ ուղարկենք ու կարդացը մեր պապիկը, նամակները մեր բերի մեզ նվերներ։ Նամակներ են հավաքում արջերը ամանորին, նամակներ են հավաքում արջերը ամանորին, հավաքում են պարկերի մեջ, պարկերի մեջ, որ տարե վերջի, տանեն, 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 ու տանցը մեր պապիկին։ Նամակներ են հավաքում արջերը ամանորին, նամակներ են հավաքում արջերը ամանորին, հավաքում են պարկերի մեջ, պարկերի մեջ, որ տարե վերջին, տանեն, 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 ու տանցը մեր պապիկին։ Այն ով է, որ բացել է այս նամակը, որ կարդա երազանքը ուրիշի, երազանքները, որ պահել ենք մենք գաղտնի են, չկարդաս դրան գաղտնի են, լավ հիշի, լավ հիշի։ Նամակներ են հավաքում արջերը ամանորին, նամակներ են հավաքում արջերը ամանորին, հավաքում են պարկերի մեջ, պարկերի մեջ, որ տարե վերջին, տանել, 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 ու տանձը մեր պապիկին։ Ձյունը եկել է պակել, ձյունը եկել է պակել, շուտ պետք է ճամպա բացել, շուտ պետք է ճամպա բացել, մենք չես կարող ենք օգնել, դուք մեզ կարող ենք օգնել, Ամեն սեր արարի, սեր տրի մարի, հորի մեզ մարի, պատա
Thank you.